Սենց մի խոսք կա, ես չեմ հիշում որտեղ եմ կարդացել, ասում է եղջերուները, որ սատկելու ժամանակը գալիս է, հատուկ տեղ ունեն, գնում են դեղ են սատկում։ Ես աղջիկ ջան, եկել եմ իմ հայրենիքը, իմ ծնողները ստեղ են թաղված, իմ աղբերայի քուրը, ես եկել եմ նրանց միանալու, ոչ թե եկել եմ ստի փառքի տիրանալու։ Ինչքան կապրեմ, դա վերևը գիտի, ես չգիտեմ։ Ես բնության մեջ եմ եղել, թե խիմզավոդի տարիներին, թե գյուղի տարիներին, թե իմ փոքր ջահել տաճկի տալու ժամանակները։ Այն ժամանակ ստիպում էին, որ աշխատեն, հիմա չեն ստիպում։ Իրանց կամքին է, կուզենանք աշխատեն, կուզենան չի։ Հատկապես գյուղերը իրանց հողով, իրանց խոտով, հատկապես իրանց սեզոնը խոտի սեզոնն ու փետի։ Ուրիշ սեզոն չունեն։ Արտեր շատ քիչ են ցանում, էլի լավ է մի հողերի մի ինչ որ չնչին մասը ցոյենի տակ են դրել աշխատում են։ Բազմազ լուսնին ու շուղերին հովիթերին թրջելով, փերները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Կուրթանացիներին ասում են միամիտ են։ Այդ եղեգն ու դեպետն էլ ասում են կռվար են։ Հիմա ես չեմ կարող ասեմ, բայց 50-ից 60-65 թվերը գնացք էր աշխատում Ալավերդի Լեննական։ Այդ գնացքի մեջ դեպետեցիք ու եղեգնուտցիները ամեն օր կռվ էին անում։ Շահալեցիների հետ, մեր հետ, բայց շահալների ժողովուրդը, տղեկը մեր գյուղի տղերանցը պաշտպանում էին, միշտ։ Այն արդվին մղարթեցիք այդքան չէ, մղարթեցիք էլ են միամիտ, խճաղանցիք, օձունեցիք, սրանք էլ հայրենասեր ժողովուրդ են։ Թուրքի ծննդական այստեղից ձորերը հանել են ժամանակին։ Այդ մեր գյուղը մի փոքր ոնց որ պատմական նիշ ունի։ Անդրանիկ Փաշեն այն թումբը տենում եք, այն թմբի կողքին ճանապարհ կա, Գրմահագնի դսեղ։ Անդրանիկ Փաշեն եկել այդ ճամփով գնացել։ Դրան կոչում են Անդրանիկ Փաշա, թագավորական ճամփ։ Այն ժամանակ 10 հոգու պասպորտ ես կամ դու վերգունում, գնեմ ընտրեմ, բյուլետեն է գցեմ ու դուրս գալի։ Այս 30 տարում 6-7 գյուղապետ փոխվել է գյուղում։ Յուրաքանչյուրը մի փոքրիկ բան արել, որ հաջորդ տարի նորից կարելի է ընտրվի։ Այս մեր գյուղապետը ոստիկան է եղել։ Գործուն է տղա, վատը չի։ Շորթի հետ լավ է վերաբերեմ, ջանով, ղուրբանով, բայց դե նրա ձեռին ինչ կա։ Գրպանը պետք է ալի, որ մարդը լոթի իլի, որ մտնի ռեստորան, են էլ ծախսի, որ չունի ինչ անի։ Հիմա պետք է տաքանա ես, ինչ պետք է անի։ Այդ տրանսպորտն է մեզ խեղճացնում։ Ստեղից գնում ենք Վահագնի, տանը լույսի, գազի փողերը մուծում հետ գալի։ Իսկ ստեղից Վահագնի գնալը 2000 դրամ է։ Մի Վանաձոր գնալը 6000 դրամ է։ Ասում էր, ինչ ձևի էլ ուզում է հիվանդը լես, պետք է ուտես։ Ինչ սիրտդ ուզի, պետք է ուտես։ Այն թթու է, այն կծու է, այն աղի է, դրանք մի կողմը դիրուկ էր։ Ես զավոդում աշխատելու ժամանակ էլ դեսպեցոկ այն տալի արտահակոս։ Իմ գրպանումը ուտելիք կար, երշիկ կար, հաց կար, պանիր կար, կատլետ կար, այն ես չէի քնում, ես բացառված եմ ես քնելը, այդ վտանգավոր ցեղը։ Ինչքան պարապ էի մնում ուտում էի, դրա համար հասել եմ այս տարիքին։
Գլուխս բարձին դրած չեմ, բաց սրանից մի տարի առաջ որ հիվանդացել եմ մի քիչ։ Ուտելու տեսակետից շատ է պահանջկոտ։ Սուպա շատ սիրում, տոլմայա շատ սիրում։ Քաղաքում որ ապրում ենք, գաթա էր թխում։ Մենք պարնիգեղ քավոր էինք։ Մեր քավորը տղեն գալիս էր ապտով, գաթա ուտում, հետն էր վերնում ու գնում։ Ասում էր քավոր կնգա գաթեն լավն է։ Մի շատ քիչ այն ամյանցել ենք վապ։ Մենք ներողամիտ ենք իրար հետ, վեճը որն է, ինչ վեճ։ Ուղղակի խոսք է, ասում ենք, անցավ գնաց, ոնց որ քամին տանում է տերևը, այդ խոսքն էլ գնում է քամու հետ։ Տենց որ նստվածք չի տալիս։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայր գրատների, լոռվաքաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, Չեզոք գոտու, Թիֆլիս Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները, օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթնովա փողոցում գտնվող գրախանութից, Valex Garden հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիս ցանցի, Մաշտոցի պողոտայի և Դալմա Garden առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։